Անոր եւ որդվո եւ ոգվույն սրբո ամեն։ Սիրելի հավատավոր ժողովուրդ, սիրելի քրիստոնյա քույրերի եղբայրներ, այսօր հայրաքելական մեր Սուրբ եկեղեցում հիշատակի օր է, տոնական օր է եւ մեր Սուրբ եկեղեցին տոնում է Սուրբ Նիկողայոս Մյուրացի հայրապետի հիշատակը։ Ով էր Սուրբ Նիկողայոսը։ Թերևս բոլոր ժամանակների քրիստոնեական շրջանից սկսած ամենաճանաչված սրբերից մեկն է եւ կարելի ասել բոլոր սրբերից ամենաշատը, այսպես Մարիամ Աստվածածնից հետո ճանաչված եւ ամենաշատ այսպես ցանկալի կամ երեխաների համար ուրախություն բերող սուրբն է։ Նույն Սանտա Կլաուսը, հա, արևմտյան աշխարհում այդպես է հայտնի։ Ինչով էր իր սրբությունը կամ ինչով էր պայմանավորված իր սրբությունը, ինչում էր կայանում նրա առաքելությունը։ Սուրբ Նիկողայոս հայրապետը 4-րդ դարում է մահացել եւ ծնվել է որպես ուխտի զավակ, երկար ժամանակ ծնողները, որոնք որ զավակ չեն ունենում, ուխտ են անում, երբ որ ծնեն իրենց որդին, պիտի նվիրեն Աստծո ծառայությանը։ Եվ այդպես էլ լինում է։ Ինչպես Սուրբ Հովհաննես Մկրտչի պարագաներ, ինչպես Մարիամ Աստվածածնի, Սամսոնի, Սամուելի պարագան։ Բոլոր նրանք, ովքեր որ աղոթքով եւ Աստծո ողորմությամբ են, որպես արդյունք Աստծո ողորմության ծնունդ են առնում, հետո պետք է անպայման վերադարձվեն հենց Աստծո ծառայության ու սպասավորությանը։ Եվ Սուրբ Նիկողայոսի ծնողները, որոնք վաղ հասակում են մահանում, սրբի եւ բավականին մանուկ հասակում են լինում, երբ որ ծնողները մահանում են, հանձնվում է իր քեռու խնամքին։ Իսկ քեռին Մյուրա քաղաքի եպիսկոպոսն էր։ Իր անունն էր Նիկողայոս եւ փոքրուց կրթվելով, դաստիարակվելով Աստծո խոսքին հաղորդ եւ հավատարիմ ձևով, մեծանում է Աստծո շնորհներով եւ Աստծո ներկայությունը իր գործերում այսպես ակնհայտ երևում է։ Եվ մանկուց իսկ Աստված իր միջոցով բազմաթիվ շնորհալի գործեր էր անում մարդկանց կյանքում։ Անգամ բժշկություններ վարքագիրների կողմից հիշատակվում են։ Եվ երբ որ մեծանում է Սուրբը, վաճառում է իր ծնողներից որպես ժառանգություն իր ամբողջ ունեցվածքը, այնպես ինչպես Անտոն Անապատականը եւ մյուս սրբերը, հավատարիմ ավետարանի այն հորդորին, որ գնա վաճառի ունեցվածքը, բաժանիր աղքատներին եւ ինձ հետևիր։ Հիշում եք Դրվագ ավետարանից, երբ որ հարուստ երիտասարդը խնդրում էր Աստծո որդուն, մեր Տեր Հիսուս Քրիստոսին, ցույց տալ իրեն երկնային արքայություն տանող ճանապարհը։ Եվ իր ունեցվածքը բաժանեց աղքատներին եւ կարիքավորներին։ Նրանք, ովքեր որ նյութական խնդիրների պատճառով այսպես ծանր վիճակում էին հայտնվել։ Եվ դա չարեց ցուցադրաբար, ինչպես այսօր մեզանից շատ բարերարներ անում են։ Չարեց անձնական այսպես PR-ի համար, ինչ ժամանակակից լեզվով ասած, անձնական հեղինակությունը բարձրացնելու համար, այլ արեց ավետարանի խոսքին հավատարիմ ձևով, որ ասում է, թող առանց ողորմությունը ծածուկ լինի։ Չլինի այնպես, որ ձախ ձեռքդ իմանա աջ ձեռքիդ կարտարած ողորմությունը։ Եվ դա արեց Սուրբը ծածուկ գիշերով այցելելով եւ այդպես երթիկներից դրան ոսկին կամ արծաթը ներս դնելով։ Եվ այստեղից է մնացել նաեւ սրբի հիշատակին, այսպես կամ սրբի օրինակին հետևած մարդիկ, ովքեր որ ծածուկ ձևով ամանորի գիշերը շրջում են եւ նվերներ են բաժանում մանուկներին։ Ժամանակին բերում էին գիշերը քնած ժամանակ բարձի տակ էին դնում մեր մեծերը։ Եվ մենք զարթելով մեծ ուրախություն ենք ունենում այդ անակնկալ նվերը տեսնելով, այդպես նաեւ այն մարդիկ, ովքեր որ սրբի բարեհաճությամբ եւ Աստծո ողորմությամբ կարողանում էին իրենց նյութական կարիքը պահանջը լրացնել։ Ցավոք սիրելիներ, այսօր շատերը չգիտեն, որ Սանտա Կլաուսը կամ Ձմեռ Պապին, ինչպես մենք ենք ասում, որպես իր նախատիպ ունեցել է Սուրբ Նիկողայոսին։ Ցավոք այսօր
Ձմեռ պապու կերպարը ասոցացվում է միայն բարի պապիկի հետ, ով գալիս եւ նվերներ է բերում տոնի առիթով։ Մենք պետք է մեր զավակներին, մեր փոքրիկներին սովորեցնենք հետեւյալը, որ ոչ թե ինչ-որ վերացական կերպար է Սանտա Կլաուսը կամ Ձմեռ պապին Լապլանդիայում կամ ինչ-որ մի այսպես երևութական, այսպես երևակայական տեղում, որ իր նվերներն է պատրաստում ամբողջ տարվա մեջ, որ հետո գա եւ բաժանի փոքրիկներին ուրախացնելու համար, այլ պետք է պատմենք սրբի վարքը։ Ում օրինակով է առաջացել նաեւ Սանտայի կերպարը, Ձմեռ պապու կերպարը։ Պետք է պատմենք իրենց սովորեցնելու համար այն բոլոր առաքինություններն ու բարի գործերի մղումը, որ ուներ Սուրբը, Աստծուց մանկությամբ, Սուրբ գրքի սերտողությամբ, սովորելով եւ այն իր կյանքում գործածելով։ Սիրելիներս, ողորմությունը, որը դրված է մեր փրկության հիմքում, այդպես կարելի ասել, պետք է լինի ծածուկ, որպեսզի այն Աստծո համար ընդունելի լինի։ Ողորմությունը պետք է լինի այնպես ինչպես որ Աստված է անում, առանց փոխադարձ շահ ակնկալելու։ Առանց փոխադարձ, այսպես գնահատականը կամ ողջունների խոսքերը ստանալու ակնկալիքով։ Եթե դու ողորմություն ես անում եւ ողորմությանը դիմաց մարդկանցից շնորհակալություն ես ստանում, քո ողորմությունը առ ոչինչ է դառնում։ Ծածուկ անելու նպատակը հենց սա է, որպեսզի մարդիկ քո արածի գնահատականը չտան եւ այն ինչ որ դու անում ես քո հոգու փրկության համար, առ ոչինչ չդառնա։ Ողորմությունը մեր Աստծո կողմից ցանկալի է առավել քան զոհը։ Բայց ողորմությունն իր ներսում զոհողություն ունի։ Այսօր շատերն են մեր եկեղեցում մատաղի հետ կապված հենց կոնկրետ մեղադրում ասելով, որ դուք զոհաբերություն եք անում, մինչդեռ Աստծո որդին ամենակատարյալ զոհը ամենաթանկ արյունը հեղեց։ Դրանից հետո ոչ մի զոհ Աստծուն ընդունելի լինել չի կարող։ Ողորմությունն էլ զոհ է, սիրելիներ։ Դու քեզանից պետք է զոհես, որպեսզի ողորմությունդ կատարյալ լինի։ Եթե դու քո ավելացածից պետք է տաս, դա զոհողություն չի լինի, դա քո ավելցուկից կլինի։ Այնպես ինչպես այրի կնոջ Լումայի դրվագում էր, պատմության մեջ էր, երբ որ մեր Տեր Հիսուս Քրիստոսը ուշադիր հետևում էր բոլոր նրանց, ովքեր գանձանակի մեջ փող են դնում տաճարին։ Շատերը շատ գումար դրեցին, բայց Աստծո համար ընդունելի եղավ այրի կնոջ նետած երկու լուման, որը շատ չնչին գումար էր ժամանակի համար, բայց իր ամբողջ ապուստն է։ Եթե ողորմություն ես ուզում անես, քո ավելացածից շանես, եթե ուզում ես այդ ողորմությունը ընդունելի լինի Աստծո, այլ քո ունեցածը կամ ամբողջությամբ պիտի անես, կամ գոնե պետք է կիսես։ Եթե մի կտոր հաց ունես, այդ հացը պետք է կիսես։ Ոչ թե ասես, ես ինչ ունեմ, որ քեզ էլ օգնեմ։ Այսօր համացանցում, այսպես սոցիալական շատ վիդեոներ կան, տեսանկարահանված, որտեղ հենց ողորմության կարևորության մասին հաղորդագրություններ կան, պատգամներ կան։ Եվ կերպարանավորված աղքատի տեսքով կամ երեխա կամ տարեցմար շատերն են մոտենում եւ խնդրում են, որպեսզի իրենց օգնեն։ Զարմանալիորեն քրիստոնյա աշխարհում այդպիսիներին օգնողները շատ քիչ են։ Արևմուտքում, Ռուսաստանում կամ որևիցե միտեղ։ Իսկ մուսուլմանների մոտ, չգիտես ինչու, ողորմությունը այսպես քաղցածին կերակրելը, մերկին զգեստավորելը, որպես մեծ պարգև բարիք են կալվում։ Երբ որ որևիցե մեկը քեզ մոտենում է, կարիքավոր մեկը, խնդրելու համար քեզանից ինչ որ բան, դա նախ առաջի հերթին քեզ համար մեծ հնարավորություն է։
առաջին հերթին քեզ համար դա շատ մեծ հնարավորություն է, որով դու կարողանաս քո մեղքերի բեռը թեթևացնել։ Աստված այդ աղքատին ուղարկել է քո դուռը կամ հանել է քո ճանապարհին, որպես իրեն օգնելով դու քո մեղքերի բեռը թեթևացնես, որովհետև մեղքերից ազատվելու, մեղքերի բեռը թեթևացնելու, ծանրություն թեթևացնելու ձևերից եւ ճանապարհներից մեկն էլ ողորմությունն է։ Ողորմություն եմ ուզում եւ ոչ թե զոհ։ Պետք չէ ողորմություն անելուց առաջ հայտարարություններ տարածել, փող հնչեցնել, հաղորդումներ կազմակերպել։ Այլ բան է բարեգործական ծրագրերով տարբեր նախաձեռնությունները, որը բացահայտ է արվում, որպեսզի ցանկացողներին ներգրավեն այդ բարի գործի մեջ։ Եվ շատ այդպիսի կազմակերպություններ կան, որտեղ նվիրատուները ուզում են, որպեսզի ծածուկ մնան իրենք, չիմացվի իրենց նվիրատվության մասին։ Բայց մարդիկ էլ կան, որոնք որ 1000 դրամի ողորմություն են անում ճակերտյալ, բայց 100,000 դրամի այսպես այո մարդկանց են բերում, որպեսզի իրենց նկարեն 1000 դրամ որ ցույց տան ուրիշներին, որ են բարի մարդիկ են։ Դա հասկանալի է, որ անձնական շահի համար են անում։ Իսկ իրական ողորմություն գործողը պետք է անի այնպես, ինչպես որ ավետարանն է սովորեցնում։ Եվ ինչին հետևեց նաև Սուրբ Նիկողայոս հայրապետը, ով իր ամբողջ ունեցվածքը տվեց աղքատներին եւ ինք իրեն նվիրեց Աստծուն։ Եվ իր անձն էլ չխնայեց։ Անգամ Դիոկլետիանոս կայսեր հալածանքներից չխուսափեց, չխռովեց, աքսորվեց եւ նորից վերադարձավ ու իր ծառայությունը շարունակեց։ Ասում եմ, որ անգամ Սուրբը մասնակցել է Նիկեական ժողովին, առաջի տեզրական ժողովին։ Եվ նաև մեծ ներդրում է ունեցել ժողովում։ Սիրելիներս, մեզ պետք է, որ մենք մեր հայրապետներից, մեր սրբերից, նահատակներից սովորենք իրենց կյանքն ու կենցաղավարության օրինակը մեր աչքի առաջ ունենալու։ Եթե մենք միայն պատմության համար ընթերցենք սրբերի վարքը ու անցնենք եւ դա մեր կյանքում որևիցե ազդեցություն չթողնի, իմաստ չունի անդրադառնալ սրբերին։ Շատ կազմակերպություններ կրոնական մերժում են սրբերի բարեխոսությունը, մերժում են սրբերի այսպես նկատմամբ հարգալից են վերաբերմունքը, որ մեր եկեղեցին, ավանդական եկեղեցիները դրսևորում են։ Մեզ համար սրբերը նրանք են, ովքեր որ Աստծու համար ընդունվել են, ովքեր որ Աստծու արքայության մեջ աշխարհի սկզբից իրենց համար նախատեսված հարգերում են արդեն։ Նրանք ովքեր որ Քրիստոսին ոչ թե խոսքով եւ բերանով են դավանել, այլ իրենց կյանքը ամբողջությամբ նվիրել են Քրիստոսի ավետարանի քարոզչությանը եւ այն ինչ որ խոսել են, առաջին հերթին իրենք դա իրագործողն են եղել։ Եթե Սուրբ Նիկողայոսը խոսեր ողորմության մասին, բայց ինքը իր հարստությունը այսպես պահել խնամքով ուրիշներից, բնականաբար մինչև այսօր նրան ոչ ոք չէր հիշի, շատ շուտ կմոռացվեր։ Նրան հիշում է եկեղեցին, նրա արած գործը եւ ամբողջ իր վաստակը գնահատվում է հավատացյալ մարդու կողմից։ Հենց այդ պատճառով, որ ինքը միայն չէր խոսում, այլ նաև ինքը իր կյանքով օրինակ էր տալիս։ Ոչ թե ավետարանային հարուստ երիտասարդի պես, ով ասում եք, քանի որ շատ հարուստ էր, թողեց եւ հեռացավ։ Հիշում եք, գալի ասում է, բարի վարդապետ, ինչ անեմ, որ երկնքի արքայությունը ժառանգեմ։ Ասում է, պատվիրանները պահիր, մանկուց պահում եմ, ասում է։ Ասում է, դե ուրեմն վաճառի ամբողջ ունեցվածքը եւ դուր աղքատներին ու արի իմ հետևից։ Եվ ավետարան ասում է, քանի որ շատ հարուստ էր, տխրեց եւ հեռացավ։
Ուր ձեր գանձերն են, այնտեղ ձեր սրտերն են, մեր Տեր Հիսուս Քրիստոսն է ասում։ Եթե քո գանձերը երկնքում լինեն, քո սիրտն էլ երկնքում կլինի։ Եթե քո գանձերը բանկերում լինեն, քո սիրտն էլ բանկերում կլինի։ Հետևաբար, սիրելիներ, որպեսզի երկնքում լինեն մեր սրտերը, երկնքում գանձեր հավաքելու ամենակարճ ու հեշտ ճանապարհը դա ողորմությունն է։ Ձեր երկրավոր գանձերը մի պահեք, որը գողերի եւ ցեցերի բաժինն է։ Դրանցով բարիք գործեք, ըստ տնտեսի առակի, հնարավորություն օգտագործեք, անիրավ մամոնայից ձեզ համար երկնքի արքայության մեջ բարեկամներ շահեք, որպես երբես աշխարհը թողնելու ժամանակը գա, ձեզ դիմավորողներ, ընդունողներ լինեն արքայություն։ Եվ թող Սրբի բարեխոսությամբ, Սուրբ Նիկողայոսի բարեխոսությամբ մենք բոլորս, սիրելիներ, լիանանք, լցվենք աստվածային շնորհներով, Սուրբ Հոգու առաջ շնորհներով եւ մեր մեջ էլ ողորմության կարևորությունը առաջնահերթություն դարձնենք եւ մեր ունեցածը կիսելու այդ հրաշալի հնարավորությունը այս աշխարհի վրա բաց չթողնենք։ Եթե մենք այստեղ մեր ունեցածը չկիսենք աղքատների հետ, երկնքի արքայությունում էլ մենք չենք կիսի սրբերի ունեցվածք իրենց հետ, որպես մաս եւ ժառանգություն խոստացված բոլոր սրբերին։ Աստված օրհնի, Տիրոջ սերն ու խաղաղությունը ամենքից, Հայր Աստծո ողորմություն եւ Սուրբ Հոգու շնորհները այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից ամեն։ Եվ դու մեզ համարձակածային բարբարով, մանարս բերանս մեր, կարդալս քեզ երկնավորը թաղար երկել եւ ասել։ Oh
Որդվոյի սրբո, այժմ և միշտ և հավիտյանս, հավիտենից ամեն, Որգամորությամբ և մասանքնորին, գորջախորությամբ և մասանքնորին մեղա Աստուծո։ Աստված թողություն շնորհի մեզ։ Այլ և մեղա ամենայն պատվիրանացն Աստուծո, հանսարելյացն և հրաճարելյացն
ոչը սանձնարական սնկատարեցի և ոչի իրաժարելյացն հեռացա։ Զորերը սարի և հորինացին հրկացա, իկար Քրիստոնեության դավիդեցա և գործովս ամարժան գտա, գիտելով չարն կամավ կորացավ և իբարյաց գործոց ես ինձեն հրացա, զորն ասեն կամ զորն խոստովանում սնի անկիվ են անցանքին, անասելի են անորենությունքին, անվելի են ծավքին և անբժշկելի են վերքին նեղա Աստված թողություն շնորհի մեզ։ Այս սուրբս քեզ ունի միշնորհ հաշտության և բարեխոս արմիածին որդին Աստուծո զի իշխանությամբ որ տվյալ է քեզ արձակեցես ըստ մեզ ի կապանած ներած ներոց աղաչանքս քեզ Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, որմեսի ձեզ մարդասերն Աստվածն և թող ձեզ ամենեն հանցանս ձեր, խոստովանացելոց և մոռացելոցն, և ես կարգավս կանայական իշխանությամբ և հրամանավն Աստվածային, թե զոր արձակից եք երբ երեցի արձակել երկինս, նովին բանի վարձակեմս ձեզ համենեն մասնատեն է մեղած ձելոց, ի խորթոցի բանից և ի գործոց, հանուն հոր և որդվո և ոգումի սրկով, և դարձյալ տամը ձեզ ի խորթոց սուրբ եկրեցվով, զի զորինչ գործեք բարիս ես ձեզի բարի գործում, և ի պարս հանդեցյալ կյանս,
կեսով և ուր զիսմա վայել են սամոս և օրնություն ալելոք և երկակով և ուր աշտոնյակ ամբերց երկով սամոս ասացեք և ըստեղ